Ամանորի տոներին ընդառաջ Beeline-ն իր հաճախորդների համար նորանակ ընկալ ունի։ Samsung A30s սմարթֆոնը կվաճառվի տոնական առաջարկով։ Սմարթֆոնը գնող հաճախորդները կստանան Smart 1500 սակագնային փաթեթը եւ հավելյալ 100 GB գերարագ ինտերնետ 2 ամսում սպառելու հնարավորությամբ։ Ամանորին բոլորն են հրաշքների սպասում։ Այս տարի եւս Beeline-ը ստանձնել է հրաշագործի պաշտոնը։ Մենք հնարավորություն ենք տալիս մեր հաճախորդներին այս հեքիաթային տոնին նվիրել եւ ստանալ ամենասպասված նվերը։ Սմարթֆոնի գնումը հնարավոր է ձևակերպել նաև ապառիկ, առաջին 12 ամիսների համար 0% սպասարկման վճարով եւ 0% տարեկան տոկոսադրույքով, ամսական վճարելով սկսած 5300 դրամից։ Ակցիան անցկացվում է Unibank-ի հետ համատեղ։ Samsung Stream-ի կամերամի 3 տեսախցիկ ունեցող այս սմարթֆոնը կլուսանկարի ամանորի ամենագեղեցիկ պահերը եւ հրաշալի նվեր կդառնա յուրաքանչյուրի համար։ Beeline-ում ամանորի հրաշքն արդեն սկսվել է, տոնական առաջարկը կգործի մինչեւ հունվարի 31-ը։ Ակցիայի մանրամասներին կարելի է ծանոթանալ Beeline-ի առցանց պաշտոնական հարթակներում, ինչպես նաև վաճառքի և սպասարկման գրասենյակներում։ Նանե Մանուկյան, Արամ Գրիգորյան, ժամը լրատվական։